Բարև ձեզ, եթերում AMJ News-ի հերթական թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս, այսօր մեր եթերում դիտեք։ Տրամփական նադատել է անօրինական ներգաղթը։ Կրակոցների հետևանքով Լենքասթերում 4-ամյա հայ փոքրիկ է զոհվել։ Գյումրիի վարդանիկին ներկայացվել է պաշտոնական կեղծիքի 24 պաշտոնական լիազորությունները չարաշահելու 26 փողերի լվացման 4 դրվագով մեղադրանք։ Հայաստանը Հնդկաստանից Ակաշ Զենիթահրթիռային համակարգեր կգնի։ Իսրայելում գտել են Համասի ամենամեծ թունելը։ Էկվադորում առևանգել են Մեծ Բրիտանիայի պատվավոր հյուպատոսին։ Կոնգրեսը օրենք է ընդունել, որը պահանջում է կառավարությունից հրապարակել չբացահայտված թռչող օբյեկտների հետ կապված գրառումները։ Համաձայն 2024 ֆինանսական տարվա պաշտպանության ազգային թույլտվության մասին օրենքի նոր դրույթների, օրենքը, որը ֆինանսավորում է զինված ուժերը և դրա հետ կապված գործունեությունը, ազգային արխիվը պետք է հրապարակման համար հավաքի բոլոր փաստաթղթերը, որոնք վերաբերում են չբացահայտված անոմալ երևույթներին, անհատ ծագման տեխնոլոգիաներին և ոչ մարդկային բանականությանը։ Արձանագրությունները պետք է հրապարակվեն դրան ստեղծվելուց 25 տարի անց, եթե միայն նախագահը չի հրահանգել, որ դրանք մնան գաղտնի, իսկ ավելի նոր գրառումները կարող են ավելի շուտ հրապարակվել, եթե դրանք ստեղծող գործակալությունը դա թույլ տա։ Ջո Բայդենը և նրա կինը Ջիլը վրդովված են ամերիկյան ներկայիս առաջնորդի ցածր վարկանիշից։ Washington Post-ը գրում է, թե ամիսներ շարունակ նախագահը և առաջին տիկին Ջիլ Բայդենը օգնականներին և ընկերներին ասում են, որ վրդովված են նախագահի ցածր վարկանիշից և հարցումներից, որոնք ցույց են տալիս, որ նա ետ է մնում նախկին նախագահ Դոնալդ Թրամփից։ Իսկ վերջին շաբաթներին հիասթափվել են, որ ավելի շատ առաջընթաց չեն գրանցում։ Բայդենը ավելի վաղ հայտարարել էր, որ ինքը դեմոկրատներից այն թեկնածուն է, ով հաղթել է Թրամփին։ Միևնույն ժամանակ Reuters-ի և Ipsos վիճակագրական ընկերության կողմից նոյեմբերի 7-ին անցկացված հարցումը ցույց է տվել, որ նրա վարկանիշը ապրիլից ի վեր ամենացածր մակարդակն է 39%։ Թրամփը քննադատել է անօրինական ներգաղթը։ Նախկին նախագահ Դոնալդ Թրամփը Նյու Հեմփշիրի հանրահավաքում հայտարարել է, որ ներգաղթյալները թունավորում են մեր երկրի արյունը։ Նրանք թունավորում են մեր երկրի արյունը, դա այն է, ինչ նրանք արել են։ Նրանք թունավորում են հոգեկան առողջության հաստատություններն ու բանտերն ամբողջ աշխարհում, ոչ միայն Հարավային Ամերիկայում, այլ ամբողջ աշխարհում։ Նրանք գալիս են մեր երկիր Աֆրիկայից, Ասիայից, ամբողջ աշխարհից, ասել է Թրամփը ամբոխին։ Հանրապետական թեկնածուն հայտարարել է, թե Մեքսիկայից 15-ից 16 միլիոն ներգաղթյալներ են ժամանել երկիր առանց փաստաթղթերի, իսկ դեմոկրատները թույլ են տվել նրանց մուտքը։ Նախկին նախագահը նշել է, թե իր օրոք իրավիճակն անհամեմատ լավ է եղել, սակայն երբ լքել է Սպիտակ տունը, ապօրինի միգրացիայի իրավիճակը ահավոր է դարձել։ Թրամփը նշել է, թե Բայդենի վարչակազմը չեղարկել է իր օրոք ընդունված օրենքները, այդ թվում Stay-in Mexico օրենքը, որի շնորհիվ հնարավոր է լինում կանխել միգրանտների հոսքը։ «Մենք պետք է ահռելի աշխատանք տանենք, որ վտարենք բոլոր ապօրինի ներգաղթյալներին», ասել է նախկին նախագահը։ Թրամփն արդեն երկրորդ անգամ է օգտագործում արյունը թունավորել արտահայտությունը, որը լայնորեն դատապարտվել է սպիտակամորտների գերակայության ռետորաբանությանը նման լինելու համար։ Առաջին անգամ, երբ նա դա արել է, նախագահ Ջո Բայդենն ասել է, որ նախկին նախագահը սկսել է օգտագործել նացիստական Գերմանիայում եղած ռետորաբանությունը։ Թրամփը նաև վերջերս խոսեց այն մասին, որ Ամերիկայի արյունը թունավորվում է, նորից կրկնում է նույն արտահայտությունները, որոնք օգտագործվում էին նացիստական Գերմանիայում, ասել է Բայդենը։ Բայդենի նախընտրական շտաբը և Թրամփի մյուս քննադատները մեծ ուշադրություն են դարձնում նախկին նախագահի արմատական ռետորաբանությանը, քանի որ նա մոտ է հանրապետական կուսակցության թեկնածու դառնալուն, նաև իր վարկանիշով գերազանցում է Բայդենին։ Այդ կերպ Բայդենի թիմը փորձում է խուսափել ապօրինի միգրացիայի հարցում իր ձախողումներից, նախկին նախագահին ուրճացրած մեղադրանքներ հասցեագրելով։ Դելուեր քաղաքում ալկոհոլի ազդեցության տակ գտնվող անձը բախվել է նախագահ Ջո Բայդենի ավտոշարասյան մեքենային։ Պետության ղեկավարը և առաջին տիկին Ջիլ Բայդենը չեն տուժել։ Արծաթագույն սեդանը գաղտնի ծառայության զրահապատ մեքենային է բախվել այն ժամանակ, երբ Բայդենը դուրս էր գալիս Դելուերում գտնվող իր նախընտրական շտաբից։ Այնուհետև սեդանը փորձել է դուրս գալ փակ խաչմերուկ, սակայն գաղտնի ծառայության աշխատակիցները արագորեն շրջապատել են մեքենան և ատրճանակ
Ջրամեխները ուղաց վարորդի վրա ձերբակալել են։ Բայդենին նստեցրել են սպասող մեքենան, որտեղ արդեն նստած էր նրա կինը, իսկ հետո հետ են տարել իրենց նստավայր։ Միջադեպը չի ազդել պետության ղեկավարի ժամանակացույցի վրա։ Southwest Airlines ընկերությունը դեռ շարունակում է տուգանքներ վճարել 2022 թվականի տոների ժամանակ իր աշխատանքի խափանման համար, երբ միլիոնավոր ուղևորներ մնացել էին օդանավակայաններում։ 16,900 թռիչք հետաձգվել էր։ Տրանսպորտի նախարարությունը պարտադրել է $140 միլիոն վճարել, որը ամենախոշոր տուգանքն է, որ երբևէ նախարարությունը դրել է որևէ ավիափոխադրողի վրա։ Southwest Airlines ընկերությունը պետք է $35 միլիոն կանխիկ տուգանք վճարի, և 3 տարվա ընթացքում Southwest-ը փոխհատուցելու է $90 միլիոն 75 և ավելի դոլար արժեհությամբ ճանապարհորդական վաուչեր այն ուղևորներին, ովքեր առնվազն 3 ժամ ուշացել են վերջնական ուղություններ հասնելուց ավիաընկերության պատճառով առաջացած խնդրի կամ չեղարկման պատճառով։ Օրեգոն նահանգում մոթաչուն և 2 ուղևորները զոհվել են փոքր ինքնաթիռի էլեկտրահաղորդման գծերի հետ բախվելուց հետո։ Վթարի մասին հայտնի է դարձել շաբաթ օրը, սակայն իշխանությունները միջադեպի մանրամասները չեն հայտնել մինչև կիրակի։ Իշխանություններն հայտնել են, որ վթարի հետևանքով զոհվել են 35-ամյա մոթաչուն և 2 ուղևորներ, 35 և 29 տարեկան տղամարդիկ։ Մացածները աֆղանստանցի փախստականներ են։ Ոստիկանությունը հայտնել է, որ նախնական հետաքննությունը պարզել է, որ էլեկտրահաղորդման գծերի հետ բախումը հանգեցրել է հրդեհի և էլեկտրաէներգիայի անջատման 12 մղոն տարածքով։ Նշվում է, որ վթարի հետևանքով զոհված օդաչուն փորձառու օդաչու էր և երկար տարիներ ծառայել է աֆղանական բանակում ամերիկյան ուժերի հետ համագործակցելով։ Բջիր Ջուլիանի դեմ Վաշինգտոնի դատարանը Նյու Յորքի նախկին քաղաքապետ Ռուդի Ջուլիանին պարտավորեցրել է ընտրությունների միջամտելու համար ավելի քան $148 միլիոն վճարել։ Այդ մասին հայտնել է նահանգային ընտրական հանձնաժողովի նախագահը։ Դատարանի վճռի համաձայն Ջուլիանին պետք է Ջորջիա նահանգում ընտրական հանձնաժողովի 2 պաշտոնյաներին, Ռուբի Ֆրիմանին և նրա դստերը Շեյ Մասին, որոնց նա մեղադրել է քվեաթերթիկները շահարկելու մեջ, վճարի $16 միլիոն զրպարտության, ինչպես նաև $20 միլիոն հոգեկան վնաս պատճառելու համար։ Երթյալ ատենակալները նաև պարտավորեցրել են Թրամփի փաստաբանին վճարել $75 միլիոն տուգանք, հետագայում նրան նման զրպարտչական հարձակումներից զերծ պահելու համար։ Ըստ նշված միջոցներից ի վերջո որքան են ստանալու Ֆրիմանն ու Մասը, 79-ամյա Ջուլիանին ֆինանսական ծանր վիճակում է։ Դատական նիստի սկզբում նա ասել է, որ իր համար բազմամիլիոնանոց փոխհատուցում վճարելու պարտավորությունը կլինի մահապատժի հավասարազոր վճիր։ Ջուլիանին նաև սեռական ոտնձգությունների գործով է անցնում։ Այս տարվա կեսերին նրա նախկին աշխատակիցը $10 միլիոն հայց է ներկայացրել կապված սեռական բռնության և ոտնձգությունների, աշխատավարձի գողության և այլ վատ վարքագծի մեղադրանքների հետ ներառյալ մի քանի միջադեպերի, որոնք գրանցվել են ներկայացված բողոքի համաձայն։ Հայցը ներկայացրած աշխատակից Նոել Դանֆին Ջուլիանին աշխատանքի էր ընդունել 2019 թվականի հունվարին։ Բողոքում Դանֆին նաև պնդում է, որ Ջուլիանին իրեն նշանակել է նաև էլեկտրոնային փոստի պատասխանատու, նրան հասանելիություն տալով շատ զգայուն տեղեկատվություն ներառյալ Ջուլիանի և նախկին նախագահ Դոնալդ Թրամփի, ինչպես նաև Թրամփի մի քանի խորհրդականների նամակագրությունը։ Ջուլիանին չի պատասխանել մեկնաբանություն տալու խնդրանքին, սակայն նրա ներկայացուցիչն ասել էր, որ ինքը կտրականապես հերքում է մեղադրանքները։ Friends սերիալի աստղ Մաթյու Պերին մահացել է կետամինի սուր ազդեցությունից, ասվում է Լոս Անջելես Քաունթի դատաբժշկական փորձակնության հայտարարության մեջ։ Դերասանի մահվանը նպաստել է նաև սրտի իշեմիկ հիվանդությունը և օպիոիդների ազդեցությունը, սակայն մահն առաջին հերթին պայմանավորված է եղել կետամինի սուր ազդեցությամբ, որով նա բուժվել է դեպրեսիայից։ Մասնագետները նաև նշել են, որ Պերիի արյան մեջ հայտնաբերված կետամինի մակարդակը համարժեք է ընդհանուր անզգայնացման ժամանակ օգտագործվող քանակությանը։ Մաթյու Պերին մահացել է հոկտեմբերի 28-ին 54 տարեկանում։ Պերիի դին գտել էին նրա տան ջեկոզիում։ Ոստիկանությունը հայտնել է 4-ամյա փոքրիկի անունը, որը մի քանի օր առաջ մահացել էր ճանապարհին տեղի ունեցած ողբերգական դեպքի հետևանքով։ Դեկտեմբերի 15-ին Լենքյաստրոն տեղի ունեցած միջադեպը խլել է
Գոր Ադամյանի կյանքը, ընտանիքը երեկոյան գնումների էր գնում, երբ մեկ այլ մեքենա կտրել է ճանապարհը սկսել հետապնդել նրանց։ Մեքենայից վրակոցներ են արձակել, գնդակներից մեկը դիպել էր երեխային։ Մեքենայի տեսար ռեգիստրատորը արձանագրել է ճարագործների մեքենայի համարի մի մասը, որի շնորհիվ հաջողվել էր հայտնաբերել և ձերբակալել մարդասպաններին՝ 29-ամյա Բայրոն Բերքերին և 27-ամյա Ալեքսանդրիա Ջենթայլին։ Լենքյաստրի քաղաքապետն ասել է, թե ճարագործներին ներում չպետք է լինի։ GoFundMe կայքում հանգանակություն են սկսել օգնելու զոհված փոքրիկի ընտանիքին, իսկ սպանության գործով հետաքննությունը շարունակվում է։ Սանվալիում 15-ամյա երիտասարդը մահացել է ողբերգական վրաերթի հետևանքով, կասկածյալը փախուստի է դիմել դեպքի վայրից։ Ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել շաբաթ ուշերեկոյան Stratton Street փողոցում։ Կյադիլակի վարորդը կորցրել է կառավարումը բախվել մի քանի մեքենայի, ապա 15-ամյա Կարլոս Փեչին։ Նրա մահը արձանագրել են տեղում, ևս մեկ մարդ վիրավորվել է։ Կյադիլակի վարորդին Նորթհիլզից 22-ամյա Ջոզեփ Դելգադոին ձերբակալել են, տեղափոխել Վենայսի բան։ Փեչը հաջորդ ամիս պետք է հայր դառնար, հայտնել է զոհված տղայի մայրը, դեպքով քննություն է ընթանում։ Իսրայելում գտել են Համասի ամենամեծ թունելը։ Իսրայելական բանակը Գազայի հատվածում հայտնաբերել է Պաղեստինյան Համաս խմբավորման զինյալների մինչ այժմ ամենամեծ թունելը։ Համակարգը, որը բաժանված է ճյուղային թունելների, տարածվում է ավելի քան 4 կիլոմետր և գտնվում է Գազայի հատվածի հետ Իսրայելի սահմանին, Էրես անցակետից մոտ 400 մետր հեռավորության վրա։ Այս մասին հայտնել է Իսրայելի պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը։ Ըստ հաղորդագրության, թունելներն այնքան մեծ են, որ դրանցով կարող են շարժվել անգամ փոքր մեքենաներ։ Ստորգետնյա թունելների այս համակարգը ծրագիր էր, որը ղեկավարում էր Համասի առաջնորդ Յահյա Սինվարի եղբայրը, Մուհամմադ Սինվարը, որին համարում են Իսրայելի վրա Համասի հարձակման ղեկավարներից։ Ըստ իսրայելցի զինվորականների, թունելների կառուցումը տևել է մի քանի տարի և արժեցել միլիոնավոր դոլարներ։ Ստորգետնյա թունելներն ունեն կոյուղի, լուսավորություն, օդափոխություն և կապի միջոցներ։ Հատակը կառուցված է սեղմված հողից, իսկ պատերը՝ երկաթ բետոնից։ Հաղորդվում է, որ իսրայելցի զինվորականները թունելներում մեծ քանակությամբ զենք են հայտնաբերել պատրաստ օգտագործման համար։ Նշվում է, որ Համասն օգտագործում է Գազայի հատվածում գտնվող թունելների հսկայական ցանցը տների միջև աննկատ տեղաշարժելու և պատանդներին թաքցնելու համար։ Դեկտեմբերի 9-ին Իսրայելի պաշտպանության բանակը դպրոցի գրասենյակում հայտնաբերել էր թունելի մուտքը։ Համասը հայտնել է, որ թունելների ընդհանուր երկարությունը 500 կիլոմետր է։ Իսրայելի եվրոպական մի շարք դաշնակիցներ, մասնավորապես Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան և Գերմանիան, հրադադարի կոչեր են հնչեցրել Գազայի հատվածում քաղաքացիական անձանց շրջանում զոհերի, այդ թվում սխալմամբ իսրայելցի 3 պատանդների սպանությունից հետո։ Իսրայելցի ցուցարարները նույնպես իրենց կառավարությանը կոչ են անում վերսկսել բանակցությունները Գազայի հատվածը կառավարող Պաղեստինյան Համաս արմատական շարժման հետ։ Ակնկալվում է, որ Իսրայելի ռազմական գործողությունները զսպելու փորձ կանի նաև Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Աստանը, որը այսօր այցելել է Իսրայել։ Նախորդին Իսրայելը հայտարարել է, որ իր զինյալների կողմից սխալմամբ գնդակահարված 3 պատանդները փորձել էին ազդանշան տալ, որ իրենք վտանգավոր չեն։ Սա առաջին դեպքն էր, որ Իսրայելն ընդունում է, որ ռազմական գործողությունների ընթացքում պատանդներ են զոհվել։ Մոտ 20 տարեկան 3 տղամարդիկ սպանվել են դեկտեմբերի 15-ին Գազա քաղաքում, որտեղ Իսրայելի պաշտպանության բանակը կատաղի մարտեր էր մղում Համասի դեմ։ Կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո, մինչ դուք բաժանորդագրվեք մեր YouTube-յան ու Facebook-յան էջերին։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։
Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է գլենդելով։ Ուրախալի նորություն այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Հայաստանը Հնդկաստանից պլանավորում է գնել Ակաշ փոքր հեռարարության զենիթաարթիերային համակարգեր խոցելի տարածքներն ու կետերը օթային հարձակումներից պաշտպանելու համար։ Հնդկա-կանադական պարբերականը նշում է, թե ըստ փաստաթղթերի սպառազինության պատվերը արդեն արված է։ Ակաշ համալիրը կարող է միաժամանակ մի քանի թիրախ ոչնչացնել խմբային կամ ինքնավար ռեժիմով։ Համալիրները շարժական են, կարող են խոցել ուղղաթիռներ, անոթաչուններ եւ այլ սարքեր, որոնք թռչում են 4-ից 25 կիլոմետր շարավղով։ Հնդկաստանի կողմից արտահանվող զենքերը արդեն ընդգրկվել են հայկական սպառազինության մեջ, ինչը վկայում է դրանց արդյունավետության մասին։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանն հայտարարել է, որ ռուսական կողմի հետ հանդիպանը ռուսական հեռուստալիքների հեռարձակումը դադարեցնելու հարց չի քննարկվել, քանի որ դա սխալ կլիներ։ Ըստ նախարարի անդրադարձել են հանրային մուլտիպլեքսով հեռարձակվող ռուսական հեռուստալիքներում եղած խախտումներին բանավոր արձանագրել դրանք։ Նշենք, որ ռուսական կողմը հայտարարություն էր տարածել, իբր հայկական նախարարությունը որևէ փաստ չի ներկայացրել։ Ավարտվել է Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի կողմից պաշտոնյական կեղծիք կատարելու, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու դեպքերի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ 2006-ից 2011 թվականների ընթացքում նա ուղակի վաճառքով կամ աճուրդով օտարել է օտարման ոչ ենթակա պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող տարբեր հասցեներում գտնվող 24 անշարժ գույք, այդ թվում քաղաքային զբոսայգու հողամասեր։ Ղուկասյանին մեղադրանք է ներկայացվել պաշտոնյական կեղծիք կատարելու 24 դրվագով, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու 26 դրվագով, փողերի լվացման 4 դրվագով։ Նրա եղբորը, որդուն եւ երկու մտերիմներին մեղադրանք է ներկայացվել փողերի լվացման համար։ Խաղաղության օրակարգը շարունակում է մնալ առաջնահերթությունների շարքում։ Խաղաղության օրակարգը շարունակում է մնալ Հայաստանի կառավարության առաջնահերթությունների շարքում։ Արտաքին գործերի նախարարության եւ արտերկրում Հայաստանի դիվանագիտական ներկայացուցչությունների աշխատակիցների օտարերկրադիվանագետների ընդունելությանն ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա ակնհայտորեն նշանակում է, որ խաղաղությունը մեր տարածաշրջանում հաստատված չէ եւ այդ օրակարգն իրականացված, իրագործված չէ։ Հույս ունենք, որ վերջին շրջանում տարածաշրջանում եւ տարածաշրջանի երկրներում տեղի ունեցող իրադարձությունները վերջնարդյունքում չեն վկայի այն մասին, որ տեղի է ունենում խաղաղության գործընթացի միտումնավոր ձգձգում, եթե իհարկե այդպիսի տեսակետներն ավելի շատ հիմնավորումներ ստանան, շատ խորը մտահոգությունների առարկա պետք է լինեն, նշել է նա։ 2023 թվականի մարտահրավերներից առանցքայինը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած էթնիկ զտումներն է համարել։ Ըստ նրա, տեղի ունեցածը հետևանք է մի իրավիճակի, երբ Հայաստանը բազմիցս հրապարակային ահազանգում էր, որ իրադարձությունները զարգանում են այդ ուղությամբ և ակնկալում էր միջազգային կոնկրետ գործողություններ, բայց Փաշինյանն արձանագրել է, որ այդ գործողությունները տեսանելի չէին։ Նիկոլ Փաշինյանի խոսքով 2023 թվականը մեծ մարտահրավերների տարի էր, այդ մարտահրավերներից առանցքայինը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած էթնիկ զտումներն էին, և դրա հետևանքով ըստ էության Լեռնային Ղարաբաղի հայաթափումը։ Այս առումով, իհարկե, տեղի ունեցածը հետևանք էր մի իրավիճակի, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բազմիցս հրապարակային ահազանգում էր, որ իրադարձությունները զարգանում են այդ ուղությամբ և ակնկալում էր միջազգային կոնկրետ գործողություններ, բայց պիտի արձանագրենք նաև, որ այդ գործողությունները մենք չստացանք ցավոք։ Ըստ էության, իրադարձությունները զարգացան մեր կողմից կանխատեսվող ամենահորետեսական սցենարով, որը սակայն, ինչպես իրադարձությունները ցույց տվեցին, իրատեսական սցենար էր։
Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն, սենատոր Բրունո Ռետայոն, Ստրասբուրգի քաղաքապետ Ժաննա Բարսեղյանը եւ այլ պաշտոնյաներ համատեղ հայտարարություն են ստորագրել, որով դեմ են արտահայտվում ՄԱԿ-ի հաջորդ կլիմայական համաժողովը Ադրբեջանում կազմակերպելուն։ Սա ակնհայտորեն շատ վատ նորություն է այն երկրների եւ համայնքների համար, որոնք պայքարում են գլոբալ տաքացման դեմ փորձելով հրաժարվել հանածո վառելիքից, քանի որ Ադրբեջանի տնտեսության 90%-ը կախված է նավթից եւ գազից, ասված է հայտարարության մեջ։ Աղդամի շրջանում վթարի է ենթարկվել Ադրբեջանի պրոֆեսիոնալ ֆուտբոլային լիգայի աշխատակիցներին տեղափոխող միկրոավտոբուսը, զոհվել են Ադրբեջանի պրոֆեսիոնալ ֆուտբոլային լիգայի նախագահ Էլխան Սամեդովը եւ փոխնախագահ Ասլան Շահգյալդեևը, կան նաեւ վիրավորներ։ Միկրոավտոբուսը մեկնում էր Ստեփանակերտ, որտեղ դեկտեմբերի 21-ին նախատեսված է Ադրբեջանի ֆուտբոլի գավաթի խաղարկության խաղը Ղարաբաղ եւ ադրբեջանական բանակի մարզական ակումբների միջեւ։ Հեղեղումներ Ավստրալիայում։ Անձրևի ռեկորդային տեղումները հեղեղումներ են առաջացրել Ավստրալիայի տարբեր շրջաններում, այդ թվում հյուսիսային Քուինսլենդ նահանգում, որի քաղաքներից մեկում նույնիսկ կոկորդիլոս է հայտնվել։ Ըստ հրապարակման, արևադարձային ցիկլոնի առաջացրած ծայրահեղ եղանակային պայմանների պատճառով որոշ շրջաններում մեկ տարվա տեղումներ են գրանցվել։ Քուինսլենդի Քերնս քաղաքի օդանավակայանում ինքնաթիռները հայտնվել են ջրի տակ, իսկ քաղաքի կենտրոնական փողոցներով հոսող ջրերում կոկորդիլոս է հայտնվել։ Բազմաթիվ ճանապարհներ եւ տներ հեղեղվել են, էլեկտրական հոսանքի անջատումներ են տեղի ունեցել, մի քանի գետեր դուրս են եկել ափերից, մարդիկ տներից փախել են նավակներով։ Առաջիկա օրվա ընթացքում տեղատարապ անձրևներն ըստ կանխատեսումների կշարունակվեն։ Կլիմայագետները նախազգուշացրել են, որ կլիմայի փոփոխությունը զսպելու ուղղված անհապաղ քայլեր չձեռնարկելու դեպքում հետագայում աղետներն ավելի կվատթարանան։ Մեքսիկայի կենտրոնական Գուանդախուատո նահանգում երեկույթի մասնակիցների վրա հարձակման հետևանքով զոհվել է 12 մարդ։ Մեքսիկայի իշխանություններն հայտնել են, որ հարձակումը տեղի ունեցել Լուսադեմին Սալվատերա քաղաքում։ Նշվում է, որ զինված խումբը կրակ է բացել երեկույթի հյուրերի ուղությամբ։ Հարձակում իրականացրածների և զոհերի ինքնության մասին տեղեկություններ դեռևս չեն հաղորդվում։ Վերջին տարիներին Գուանդախուատոն, որտեղ տեղակայված են զգալի թվով ավտոմոբիլային և ավիացիոն գործարաններ, դարձել է երկրի ամենադաժան նահանգներից մեկը՝ թմրանյութերի առևտրով զբաղվող ազդեցիկ խմբավորումների միջև լարվածության ֆոնին։ Էկվադորում մարևանգել են Մեծ Բրիտանիայի պատվավոր հյուպատոս Քալին Արմսթրոնգին։ Միջադեպը տեղի ունեցել դեկտեմբերի 16-ի վաղարավության Էկվադորի Լոս Ռիոս նահանգում։ Էկվադորի ոստիկանությունը հայտնել է, որ ենթադրյալ անձագործության կապակցությամբ Էկվադորի ոստիկանության մասնագիտացված ստորաբաժանումները քննչական միջոցառումներ են անցկացնում։ Հյուպատոսի հետ միասին առևանգվել է ևս մեկ մարդ։ Միացյալ Թագավորության արտաքին գործերի և զարգացման նախարարությունը իր հերթին հայտարարել է, որ բրիտանացու անհետացումից հետո կապի մեջ է իշխանությունների հետ, սակայն չի հաստատել նրա ինքնությունը կամ հնարավոր հանցագործության վայրը։ Եթերում MJ News-ն է, օրվա թարմ լրահոսին կարող եք հետևել նաև մեր սոցցանցային էջերում։